Ակնհայտ է, որ Ամերիկա Ռուսաստանի դաշտություն համարյա կիսապատերազմական վիճակ է։ Լարումներ այնքան են մեծացել Ուկրաինայում, այս տարածաշրջանում իրար հակառակորդ ասել, զորքեր բերել կենտրոնացնել, չէ, Ղրիմի ուղղությամբ, Դոնեցկ, Լուգանսկի եւ այլ։ Այսինքն ակնհայտ է, որ կա Ռուսաստան, Ամերիկա գոնե բախում չասեն, բայց ուժերի լարում առավելագույն պատժամիջոցներ դեսպանների հետ կանչել, չէ, դեսպանտան աշխատողների հետ կանչել Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների։ Հիմա այստեղից ակնհայտ է, որ Միացյալ Նահանգները այս պահին հաստատ Ռուսաստանի դաշտության հետ բարեկամ չի, ել չեմ ասում հակառակորդ ու թշնամի։ Հիմա մեկ ասում են, այդ մտքի գիգանտներ կան, ինչ որ տարբեր ֆոնդերից ֆինանսավոր, ասում են Փաշինյան Նիկոլը այդ Ռուսաստանի դրածունն է։ Լավ Ռուսաստանի դրածունն է, տեսականորեն ընդունենք, բայց այդ Ռուսաստանի դրածունն է Փաշինյան Նիկոլը։ Եվ 3 տարի Փաշինյան Նիկոլը բռնաբարում է բոլոր այն օրենքները, որի կողքով, որով իր գործունեությունը անցնում է, ներառյալ նաև սահմանությունը։ Բայց արևմուտքը խմիա ձայն չի անում։ Այսինքն արևմուտքին, միջազգային կառույցներին, Եվրամիության մարդու իրավունքների համապատասխան կառույցներին ինչ լավագույն հնարավորություններ է, չէ՞, տրում Փաշինյան Նիկոլին ուղղակի քշել անկյուն։ Գետ մեկ անգամ դուք տեսել եք այս 3 տարվա մեջ, որ այդ կառույցները որից ձևով քննադատեն Փաշինյան Նիկոլին, կեցված դրսևորեն, ել չեմ ասում, որ դրանից որպես հետևան կարող է նաև իր երկրի նկատմամբ, այսինքն Հայաստանի Հանրապետության նկատմամբ, այդ երկրների Եվրամիությունը, Միացյալ Նահանգները կարող են նաև պատժամիջոցներ, չէ՞, կիրառել այս ապօրինությունների հետ կապված, բայց ինչ չեն անում։ Այդ Փաշինյան Նիկոլը ռուսների մարդն է։ Այդ արևմուտքը չի օգտագործում այդ առիթը։ Այս Փաշինյան Նիկոլին անկյուն քշելու համար։ Ակնհայտ է, չէ՞ որ Փաշինյան Նիկոլը սպասարկում է այս բան։ Ճիշտ է Ռուսաստանը ինչ որ լծակներ ունի, բայց որ Փաշինյան Նիկոլին բերել են աղանդավորները, փաստա, բերել են ձեր ասած կոմիկները, բերել են արևմտյան Սորոսի լափամանից ֆինանսավորող կազմակերպությունները, փաստա, այսինքն այս իրանցն է։ Ուրիշ բան է, որ Ռուսաստանը այս կամ ձևում իր վրա լծակ ունի այդ լծակը, որ այս տխմարը իր սխալ որոշումների հետևանքով նաև այսինքն սրա որ լծակ չունի։ Եմն Աֆրիկայից մի Բուրկինա Ֆասո գասի մի բաներ ես անեմ, ասենք այս ապրանքը բեր, մաքսանենք բերիմ երկիր։ Կոմպրոմատը հավաքի այդ լծակը էլի։ Եվ հետեւաբար այստեղից հետևություն։ Ամերիկա Ռուսաստանի դաշնություն այս լարումների դաշտում Փաշինյան Նիկոլից յուրաքանչյուր ուժային կենտրոն վերցնում է այն, ինչ հնարավոր է վերցնել։ Օրինակ 3 օր առաջ, ամսի 21-ին Ռուսաստան դաշնության նախագահը ուղերձով հանդես եկավ, եթե հիշում եք։ Հիմնական մասը սոցիալական էր, մի պարզ դրվագի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը նայել մեզ լսողների սևեռել։ Ուրեմն կարմիր գծերի մասն էր խոսում։ Շատ հանգիստ տոնով այդ կարմիր գծերի հետ կապված, եթե պետք լինի կարմիր գծեր իրեն, կարող են նաև գծել նրանք, ովքեր որ խախտեն սկզբունքորեն, ես բառացի չեմ ասում, բայց իմաստն եմ ասում, ապա Ռուսաստանի կեցվածքը շատ ավելի կոշտ է լինելու։ Իսկ ինչ կարմիր գծերի մասն էր խոսում Ռուսաստանի նախագահը։ Իրականում ըստ իս այդ կարմիր գծերը միջազգային այն պարտավորություններն են, որը Ռուսաստանը թույլ չի տա, որ խախտեն։ Կամ այն պայմանավորվածությունները, այն պայմանագրերը, որը որ Ռուսաստանի դաշնությունը ասում է, որ պետք չի խախտել, կա պայմանավորություն, կա պայմանագիր, լավ է, վատ է, ես եմ պարտվել, դուք եք խախտել, բայց եկեք այդ պահպանենք։ Եվ ամենակարևորը այդ կարմիր գիծը ըստ իս, շատ կարևոր կարմիր գծի մասին էր խոսում, որը փակագծերը չբացեց, բայց կարծում եմ դա 1991 թվականից հետո Միացյալ Նահանգների որպես մեկ գերտերություն աշխարհում իր իշխանությունը հաստատվելուց հետո Միացյալ Նահանգները փորձեց վերաձևել աշխարհը ոչ իրավական դաշտով, ոչ իրավական տարբեր պետություններ ուժային մեթոդներով։ Հիմա եկել է ժամանակը, որ Ռուսաստան դաշնությունը ասում է դու այլևս ուժային մեթոդներով որից է վերաձևում չես անելու։ Եվ վերադառնում ենք որտեղ 45 թիվ Պոզդամի կոնֆերանս։ Կար խորհրդային միություն, իրավական առումով գոյություն ունեցող պետություն, ֆիզիկապես չկա։ Այ Պոզդամի կոնֆերանսում 15 հանրապետություններ խորհրդային միությունը նշված սահմաններում, չէ՞։ Քո ազդեցությունը դի զրոյացվի այդ տարածքում։ Ես կարծում եմ Ռուսաստան նախագահը սկզբունքորեն Կարիբյան ճգնաժամի այս պահին ճգնաժամի նոր ընթացք տվեց։ Այսինքն լարումները պետք է հասնեն առավելագույն եւ Ռուսաստանը ուժի դիրքերից ելնելով ասում է ես ուժեղ եմ, բայց պաշտպանելու եմ ոչ թե ուժի իրավունքով իմ իրավունքները, այլ իրավունքի ուժով, իսկ այդ իրավունքի ուժը որտեղ ամրագրված 45 թիվ Յալթայից հետո Պոցդամ, այս է լինելու։ Եվ եթե մենք հասկանանք, որ իսկապես Ռուսաստանի քայլերը այդ տրամաբանության մեջ է, իսկ ամենայն հավանականությամբ այդ տրամաբանության մեջ է, ինչու՞, հետաքրքիր փաստ ասեմ, հաջորդ օրը
թե 3 կամ նախագահի ելույթից կամ հաջորդ օրը Վալուջինը Դումայի ղեկավարը ինչ ասում հարց է տալիս լրագրողը 91 թվականի խորհրդային միության այսպես ասենք լուծարման իրավաչափությունը գիտեք ինչ ասում այո ասում այդ հարցը մենք շուտով քննարկելու ենք այսինքն ասում 91 թվականին խորհրդային միությունը ապօրինի ձևով է լուծարվել եւ որից հետո ինչ է գալիս Ռուսաստանը ասում է ուրեմն քանի որ ապօրինի է իսկ այդ երկիրը գոյություն ունի իսկ գոյություն ունի ինչ սահմաններով այն սահմանները որ 45 թվականին Պոզդամում ստորագրվել է չէ ուրեմն ես ունեմ լրիվ իրավական առումով հիմքեր այդ երկրի խորհրդային միության 15 հանրապետությունների հետ հարաբերություններ ստեղծեմ կարող է նոր քաղաքական որպես միավոր նոր միություն եւ արևմուտք իրավունք ունի քիթը խոթել այնտեղ որտեղ Պոզդամով ինձ տրված է եղել Ես որը վաստակել եմ եւ որի համար 30 միլիոն իմ երկրի քաղաքացիա զոհվել, չէ։ Երկրորդ համաշխարհայինում խորհրդանությունը մոտ 30 միլիոն քաղաքացի զոհվեց։ Այսինքն գինը շատ մեծ է։ Եվ այդ Պոզդամի կոնֆերանս առ այսօր արդյունքները կա։ Ուրիշ բան է, որ Միացյալ Նահանգները ուժեղի իրավունքով փորձում է տարբեր տեղեր փոխել, չէ։ Հիմա Ռուսաստանը ասում է, ես վերականգնելու եմ կարմիր գիծը։ Դե փորձեք հիմա այդ կարմիր գիծը անցնել։ Եթե մենք սա հասկանանք որպես իրողություն, մենք հասկանանք, թե այս տարածաշրջանը մասնապես մեզ մոտ ինչա կատարվելու։ Իսկ կատարվելը հետևյալը։ Եվ դրա առաջին ցիցերնակները մի քանի օր առաջ եղավ։ Ասենք Ալիևը Ռուսաստան նախագահն ասում է, ես համաձայնություն տալիս եմ, որ մտնեմ որտեղ ձեր նոր միության մեջ։ Եվ ոչ միայն տնտեսական, հապկի մեջ են մտնում։ Իրեն հուշում են, ասում են դու ասա, որտեղ այդ հուշողները կամ իրակուրատորները նաև մյուս տարբերակը չէ գիտեն Փաշինյան Նիկոլն ասում են դու էլ դեմ եղիր որտեղ Փաշինյան Նիկոլը եթե դեմ լինի օրինակ 28-ից 30 կազանում Եվրասիականի բանա չէ հանդիպում է վերաժողովը եւ դրա վերաբերյալ օրինակ փոխ վարչապետ Մեր Գրիգորյանը օրեր առաջ մի շաբաթ առաջ երբ որ լրագրողը հարցեր տալիս ասում է դուք ինչ կեցված դրսևորեք վետո բան ասում է վետոյի խնդիր չկա բայց այո ոչի խնդիր կա եթե գերներ հարցը լուծված չլինի մենք ոչ ենք ասելու այսինքն իրականում Ալիևը Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի ազդեցության տակ պայելու քայլը ում կողմից արվելու Փաշինյան Նիկոլը Ալիևը մաքուր է լինում Պուտինին հորդորում ասում է ես շատ եմ ցանկանում բայց Հայաստանի ղեկավարը դեմ է այսպեսի խաղեր